ես 10 տարի եղել եմ Հայաստանի Հանրապետության նախագահ եւ չի եղել որևէ մեկ առաջարկ համանախագահների կողմից, որը ընդունել Ադրբեջանը եւ մերժել Հայաստանը։ Սա փաստ է։ Բոլոր այդ 10 տարիների ընթացքում բոլոր առաջարկներին մենք ասում էինք ունենք վերապահումներ, բայց սկզբունքորեն պատրաստ ենք այդ առաջարկները քննարկել։ Ադրբեջանը այդ առաջարկները կտրականապես մերժում էր։ Սա լավագույն պատասխանն է առաջին նախագահի նմանկարգի եզրակացությունների կամ մեղադրանքների։ Նախագահ, եթե փորձենք ավելի կարճ, ըստ ձեզ Ղարաբաղյան կարգավորման բանալին որտեղ է եւ ինչպես է։ Բանալու մասին։ Սա այն հարցը չի, որի լուծման բանալին կարող է լինել մեկտեղ։ Ուղղակի շատ պարզունակ մեկնաբանություն է։ Չի լինում այդպես։ Ուղղակի չի լինում։ Կա կոնֆլիկտի կողմեր, կա ներգրավված կոնֆլիկտի, կան Եռանախագահություն և կա Ռուսաստանը։ Ակնհայտ է, որ Ռուսաստանը առանցքային երկրներից է և առանցքային դեր ունի այս գործընթացներում, հատկապես այս վերջի իրադարձությունների կտրվածքով։ Բայց մտածել, որ բանալին մեկ տեղ է դրած, ուղղակի չափից դուրս և իրականությանը չհամապատասխանող պարզունակություն է։